5 տարի առաջ ես Երջան Երջյան กածա շատ ունեցա մայության զգացմուկ, բայց ցավոք հղիության ընդաձքը նորմալ չեղավ սխալ բժշկի մոտ հսկվելու պատճառով։ Ինձ մոտ էկլամպսիա էր եւ ապա թեսողության կորուստ եւ ամեյրոպեյսուլտային վիճակներ ինձ մոտ։ Ինչի պատճառով պետք է պատուղ անհապաղ հեռացվեր, որ իմ կյանքը փրկեին, որ իմ կյանքին վնաս չսպառնար և կեսարյան հատումով հրգյության ընդհատում արեցին։ Չէին ուզում, որ ես տեսնեի Հայկին, որովհետև Նորացին երեխայի ընթերապես տեսք չեր, իրենց խոսքերով Զարոդիշ։ Ես երեխային տեսնելով ես ապշեցի, ביբերես լայնացան ու ասացի՝ «Վայ, Աստվաց, ի՞մս հրաշք իմ, նա»։ Ոբոները կողքից են զարմացած ինձ ինայում ասում էին էս էս կնոջ կարող է բանս սկսում պատահել։ Ու այդպես ես ինձ ակին շատ սիրեցի, հետո ինձ սկսեցին պահանջել, որ հրաժարվեմ, ստորագրեմ, որ եթե ապրիել ուրեմն Հայկը կլինի մտավոր հետը մնաց, չի տեսնի, չի լսի, չի խոսի, բայց ամոնք վարի չինձ, չի բացատրում է որ տիկին ես ձեզ ինչ լեզվով բացատրեմ on станет овощем, он будет овощем ու ես բնդում եմ որ այդ օվշը ես mertun եմ պատանելու եւ mert jrov եմ ջրելու դուք մի անհանգստացեք այդ օվշը իմնա որին ես շատ սիրում եմ ու ես պիտի իրան աճեցնեմ Եվ աստո կամքով, հրաշքով, ես ու Իմ բալիկը այն աշխարից հետ եկանք, այսպես ասած։ Եվ այդ օրվանից սկսվեց մեր պայքարը կյանքի հանդեպ, ու ինձ ասացին, որ վերջ, արդեն չես հանձնվում, որ ես հրաժարականը չստորագրեցի, ինձ ասացին՝ «Վսո, չես հանձնվում ու գնում ես առաջ», որտեղ մեզэл է հետաքրքիր հետագա հայկի զարգացումը։ Ու բայժամունքի վարիչը ասեց, սա ոչ թե 1000-ից 1 դեպք է, այլ միլիոնից 1 դեպք է։ Ուղղակի մենք դիմելու տեղ չունենք, քանի որ դիմելու տեղ չունենք այսենց ասած չկան այնց կարույցներ, որ կոնկրետ վերաբերվեն է սերեխեքի հարցերով խնդիր ունեցող։ Որեմա շատ դժվար է, երբ որ ինձ սկզբում ասեցին, որ դու պիտի դիմես մարդկանց, սկսես փող հավաքել, հաշմե համար բացել, ասեցի, վայ Աստու սիրուն, մենակ ոչ ես։ Ես չեմ կարա, ես չեմ կարա սկսեցի բղավել։ Վայ ինձ մի ասեք, ես ոնց գնամ մարդկանց ասեմ, ինձ փող տվեք, ես չեմ կարա։ Հետո մի բաշ պատտվեցյուն ասեցի հայկի դեմքին։ Ու հասկացա, որ ես իրավունք չունեմ։ Չկարանալու։ Ու ասեցի՝ «Թողես, առաջ»։ Մաման ամեն ինչ կարի, ամեն ինչ կկարանա։ Մենակ դու քայլես, մենակ առողջ լինես ու լիարժեք։ Իմելեմ շատ-շատ պաշտոնյաների, շատ մեծ կազմակերպությունների, олиգարխների Ա որոնցից մերժում եմ ստացել նամակներով, որ ֆինանսական սուղության պատճառով ինչ չեն կարող ոկնել, աստված հասնի իրան ոկնի։ Կարողա ֆինանսապես դիմես ոկնեն եւ այն ձեւով այդ գումարը տան, որ ասեն վեկալ գնա էլի, ախպեր, մենակ գնաստեղից երեսը չտեսնենք։ Եվ շատ դեպքերում ես հետ եմ տվել այդ գումարը, ասել եմ, շնորհակալ եմ, պետք չի, որովհետև այդ հաստատ mers չի ողնի։ Ճիշտ է, կաթիլա Ձեր թված գումարը mers գումարի ընդհանուր չափի մեջ, բայց դա mers չի ողնի, պահեք ձեզ։ Բայց եղել է նաև, որ ասել են չենք караոկնենք այս բահին տարվա վերջը հարկայիննա նստած հարկայիննա գալիս հաշվետվություններ բաներ քուրջանը հենց ժամանակ էս եկել որ չենք караոկնենք բայց ցտահենք որ երեքեն առողջա լինելու ամենից շատ լավ ալինելու աստված ձեր հետ ասել եմ ձեր ցավն էլ տանեմ շատ ճնորակալեմ համոզված եմ որ ամենից շատ լավ ալինելու մեր կյանքում ինքը այն որ իրա տոպտոպ վոտերով չի կարողանում վազի ֆուտբոլ խաղավոր դուրս են գալիս բոլորը խաղում են ինքը սայլակի մեջ նստած է ու եթե նայեմ ես Հայկի Հայացքին ես հասկանում որ պիտի ամեն ինչ անեմ ես ուշադրություն չդարձնեմ այդ մարդկանց որ ասում են զզվածրին դե հերիքա դե բավականա ինչքան կարելի է հրեք Հայկիս հրեք ընդհանը պիտի հրել Հայկիս որ Հայկը սկայլի իսկ այդ հրելը միայն գումարը կարող է անի ովքեր կարող են խնդրում եմ էլի հրեք իսկ ով էլ կարող անենց հրի որ միանգամից հասնեն Գերմանիա կլինիկա աստված օշնի նրանք ովքե երբ որ એમ պես մեզ կհրեն, որ մեզ կկցեն փոսը, այսինքն էլ ավելի օկուտ չենտա, խնդրում եմ ձեռնուն այն մնացեք մեզնից։ Հայկես սիրահարվածա 마շոկին Маша मा, ուրեմն ինչքան տեստային իրար պատածվում էին, տենց սիրում էին իրար, пачки мачки ուրախանում էին։ Всё, ինքը արդեն բաժանվում է։ Այո, ես ուզում եմ ես ես, ես պահը պատմեմ։ Մի օր Մաշն ասաց, որ հայք ես կезել չեմ, սիրում ես մուշոին եմ սիրում։ Որովհետեւ մուշոն շատ հարուստ ասեն, սենս, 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 խելացիա մուշոն, մուշոն եւալ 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 դեռas այնքան էր ազդվել, այնքան էր ազդվել, որ ասենք միամից անցել է այս դեպքից ուտուց ոչ մի չէ հիմա ուշքի չի գալիս ու միշտ մաշկի հետ կռիվ է անում։ ու մի օր էլ պարապունքի տեղ գնացել էինք պարապունքի ու այդ թերապիստը հարցնի, հայկ ջան ո՞նց անցավ երկօրը, մի հատ պատմի տեսնեմ, մի քիչ շփվենք, բան ու հայկը պատմեց, որը ո՞նց անցավ ու նաև պատմեց, որ Մաշա Իրան ասել է, որ իրան չի սիրում, ինքը Մուշոյին է սիրում։ Բովուսը տենց ողքեվորված պատմեց, պատվեց, պատմեց ու դա ثارեց հետո մի քանի ըոպես կսեցին պարապել ու հայկը ինչ ասեց ասեց գիտես նարա ասեց ես մինչեվ ասեց այդ մուշոն մեծանա ասեց այդ մուշոյի մամայի փողը ոսկի դերը լրիվ կվերչանան ասումա իսկ ես կմեծանամ կարխատեմ ասում է ой մամային լիքը փողը ոսկի կառնեմ ասում է ու այդ 마շոկը ասում է կմնամ մինակ այտես թղես ազդում էլ Բալես։ Ամենից լավ ալինելու բալես։ Մասը չեմ սիրում։ Լավնա Մաշյոկը բալես։ Մենք սա տենք սիրում ASCII։